Բարև ձեզ, ցայքի հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք իրականում ծրագիրը։ Մեր հաղորդման ընթացքում, ինչպես եւ միշտ, փաստերն ու երևույթները դիտարկում ենք տարբեր հարթություններից բացահայտելու համար իրականությունը։ 2013-ը մոտենում է իր եզրագծին եւ ժամանակն է ամփոփելու վերելուծելու արածներն ու չարածները։ Ինչպիսին է եղել 2013-ը Շիրակի մարզի համար։ Իրականությունը կբացահայտենք այսօր մեր ծրագրի ընթացքում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում իմ զրուցակիցը Շիրակի մարզպետի օգնական Արքսե Կիրակոսյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ այսպես մոտենում ենք ավարտին 2013-ին եւ վստահ եմ, որ արդեն մարզպետարանը եւ բնականաբար Շիրակի մարզպետի բոլոր գերատեսչությունները ամփոփելով այն ամենը, ինչը կատարվել է 2013-ին, արդեն կարելի է իմի բերել եւ եթե հակիրճ առաջին մեկ նախադասությամբ, ինչպիսին է եղել մեր մարզի համար։ Երևի ձեռքբերումների տարի է եղել եւ մշակույթով լի տարի, որովհետեւ Գյումրի ճանաչվեց ապահ մշակութային մայրաքաղաք եւ ամբողջ տարվա ընթացքում մարզը այսպես միջոցառումներով հարուստ, հյուրերով հարուստ էր, ինչը բոլորիս համար իհարկե շատ ուրախալի փաստ էր, եթե իհարկե առաջին երևացողի մասին խոսենք, իսկ ընդհանուր առմամբ 2013-ին իսկապես կարելի է որակել որպես ձեռքբերումների արված աշխատանքի տարի։ Ես չեմ չափազանցնում, բնականաբար բացթողումներն ու խնդիրները նորից կան, բայց ամեն դեպքում, երբ ամփոփում ենք տարին եւ նայում ենք հետադարձ հայացքով, բավական լուրջ աշխատանք է կատարվել։ Թեկուզ 2 թվով, եթե ասենք, միայն քաղաքաշինության բնագավառում շուրջ 22 միլիարդ դրամի աշխատանք է կատարվել, մոտ 89 ծրագիր, որոնցից 64-ն արդեն ավարտված են։ Այս սա արդեն վկայում է, որ բավական աշխատանք կատարվել է եւ բոլոր ոլորտներում կան ձեռքբերումներ եւ արված աշխատանք։ Չգիտեմ կոնկրետ որ ոլորտի մասին խոսենք ավելի կարեւոր կլինի, բայց բնականաբար աղետի 25-րդ տարելիցն էր եւ եթե խոսում ենք արդեն կառուցելու շինարարության մասին, անցած 25 տարիներն ամփոփելով կարող ենք ասել, որ բավական աշխատանք է կատարվել։ Եվ 2013-ին մենք լուրջ ներդրումներ ունեցանք տարբեր բնագավառներում, մասնավորապես իթե նու բնակարանաշինության մասով մի փոքր դանդաղեցինք, բայց կավարտենք 2014 թվականին, աշխատանքներ իրականացվեցին եւ գյուղական համայնքներում բնակարանաշինության մասով, Ախուրյանում շարունակվեց կավարտենք 2014 թվականին, գյուղական անօթևանների խնդիրը եւս կլուծվի 2014-ին, աշխատանքներ իրականացվեցին, շատ լուրջ ներդրումներ եղան ջրամատակարարման ու ջրահեռացման բնագավառում, գիտեք, KfW բանկի միջոցներով, սա նախադեպ ծրագիր էր լուրջ ներդրումներին։ Առողջապահության բնագավառում լուրջ ներդրումներ եղան, գիտեք, Մալիկի հիվանդանոցի շինարարությունը շարունակում շուտով կավարտվի, հոգեկան առողջության կենտրոնում վերականգնման հիմնանորոգման աշխատանքներ իրականացվեցին։ Այլ չեմ խոսում հրատապ խնդիրների լուծման ծրագրի մասին, վերջին 2-3 տարիների ընթացքում լուրջ ձեռքբերում էր մեզ համար առաջնային ծրագիրը։ Կարծում ծրագրերին դեռ կանրադառնանք։ Եթե ընդհանուր ձեր խոսքը ամփոփենք, ապա կստացվի, որ արած ծրագրերը բավականին շատ են եւ այնիչ նախանշված էր այս տարվա համար հաջող վերակյանքի կոչվել ընդհանուր առմամբ։ Բայց եթե մենք հաշվի առնենք այն զարգացման ծրագրերը, որոնք մշակվում են բոլոր մարզերի համար եւ այն հայացակարգը, ինչ ուներ Շիրակի մարզը, այսօր տեմպերով չենք դանդաղում։ Գիտեք, եթե գնահատում ենք Շիրակցու կյանքով, տեմպերով միշտ դանդաղ է մեզ համար։ Եթե մենք համարենք, որ տեմպերը դանդաղ չեն, մենք աշխատելու տեղ չենք ունենա։ Միշտ քրտնաջան աշխատանքի կարիք ունի Շիրակը, որովհետև եթե մենք հաշվի ենք առնում այն հանգամանքը, որ Շիրակի մարզում գործազրկությունն ամենաբարձր ցուցանիշն ունի, աղքատության մակարդակով Շիրակի մարզը առաջնային տեղը ցավոք չի զիջում, ուրեմն տեմպերով դանդաղում ենք։ Ոչ միայն առաջնային տեղը, այլ եթե վերցնենք ընդհանուր պատկերով, Հայաստանի ամբողջ ցուցանիշից է գերազանցում։ Միջին ցուցանիշից։ Այո, այո։ Ուրեմն տեմպերով դանդաղում ենք։ Ուրեմն է գնում կատարված աշխատանքը, ինչու ունենք նման պատկեր այսօր։ Գիտեք ինչու։ Ո՞վ է մեղավոր կարևորը։ Եկեք մեղավորներ չփնտրենք, մենք ընդհանուր հանրապետությունում ունենք տարատեսակ խնդիրներ, Շիրակի մարզը այդ խնդիրներով չի տարբերվում, նույն խնդիրները Շիրակի մարզում կան։ Եվ եթե Շիրակի մարզն առանձնանում է աղետից հետո բացթողումներով, այսինքն աղետից հետո կատարված աշխատանք, բնականաբար պետք է նաև տարբերվեր մյուս մարզերից։ Որևէ մեկին չմեղադրելով պետք է ասեմ, որ Շիրակցին ունի աշխատանքի կարիք, Շիրակցին ունի այլ ավելի մեծ ուշադրության կարիք, ուրեմն աշխատելու քրտնաջան աշխատանքի լուրջ ներդրումների
մեծ ներդրողների ներգրավելու հետաքրքրությունը շարժելու կարիք կա, որպեսզի կա Շիրակի մարզ ու կարողանանք ավելի տեմպերը ձեր ասած աշխատանքների եւ ընդհանրապես ծրագրերի ավելի արագ լինեն ու ավելի ձեռքբերումներն ավելի ակնառու լինեն կոնկրետ շարքային քաղաքացու համար։ Լավ, որպես տարածքային գերատեսչական մարմին, ինչպիսին է ձեր կառուցվածքը ու արդյոք այս գերատեսչությունը առնչվում է այն խնդիրներին, որն այսօր հուզում է Շիրակցուն, ոչ միայն Գյումրիա բնակին, ոչ միայն ավելի խոշոր կենտրոններում ամենափոքրիկ գյուղերի բնակիչներին։ Այսինքն, որպես մարզային կառույց ձեր ուսերի վրա պատրաստ եք վերցնելու ու հետագայում է շարունակելու այն գիծը, որը պետք է որ լինի որպես մարզային կառույց։ Ոչ միայն պատրաստ ենք, վաղուց վերցրած է այդ խնդիրները, այսինքն բացի նրանից, որ խնդիրներին տեղյակ է Շիրակի մարզպետարանը, մարզպետարանի բոլոր ստորաբաժանումները, յուրաքանչյուր ստորաբաժանում իր աշխատանքի մասով, Շիրակի մարզպետարանում կան ընդունելության օրեր, դրանից զատ երևի բոլորը տեղյակ են մարզի ցանկացած բնակիչ որևէ խնդրով, եթե դիմում է մարզպետից մինչև ցանկացած ստորաբաժանման ղեկավար եւ աշխատող պատրաստ են լսել։ Իհարկե ես չեմ ասում ցանկացած ով դիմեց բոլոր խնդիրները հարթվում եւ լուծվում են, բայց հնարավորությունների սահմաններում արվում է ամեն ինչ։ Պատրաստ ենք լսելու, աջակցելու հնարավորությունների սահմաններում արդեն։ Լավ, խոսեցինք ձեռքբերումների ու փոփոխությունների մասին, չգիտեմ, ձեռքբերում չեմ ուզում անվանել, բայց այնուամենայնիվ մարտին ունեցանք նոր մարզպետ։ Արդյոք մեր նոր մարզպետը շարունակում է նախկին մարզպետի վերծրած ուղենիշը, գիծը, որը ընտրվել է եւ ինչ փոփոխություն բերեց այս ամենը։ Ուղենիշուկից շարունակելու խնդիր չկա, որովհետև յուրաքանչյուր աշխատանք, յուրաքանչյուր ղեկավար ունի իր աշխատանքային գիծը։ Ուղենիշն ու գիծը մեկը կարող է լինել վերցրած, որ ամբողջ հանրապետությունում մեկ գիծ կա աշխատանքային, այսինքն յուրաքանչյուր մարզպետարան ունի պետական կառավարման մարմին է, որը շարժում է պետության լիազորություններով, պետական կողմից տրված լիազորություններով, դա այդ ուղենիշն է, որը շարունակում է, իսկ յուրաքանչյուր մարզպետ ունի իր աշխատանքային գիծը։ Լավ, այս դեպքում պետական շահանշանը, որը բխում է պետության, որը բխում է շարքային քաղաքացու խնդիրը, թե բոլոր նրանց, ովքեր պետության կառավարման ղեկին են այսօր, սա երևի ավելի շուտ, որը բխում է քաղաքացու շահերից, ավելի շատ այդ տեսանկյունով ենք դիտարկում աշխատանքը։ Վստահ եմ, որ քաղաքացին զգում է այդ ամենը այսօր։ Վստահ չեմ, կարծում եմ միշտ չէ, որ զգում է, չեմ ուզում գերագնահատել որևէ աշխատանք, չեմ ուզում թերագնահատել որևէ մեկի աշխատանքը, բնականաբար, եթե մարդը խնդիր ունի, ինքը արդեն չի ուզում տեսնել արված աշխատանքը։ Գիտեք, եթե ես ձեզ նշեցի, կառուցվում է Մարալիկի հիվանդանոցը առաջնահերթ խնդիրների ծրագրով, կոնկրետ շուրջ 60 համայնքներում ծրագրեր են իրականացվել, գուցե մեկը ինչ-որ շարքային քաղաքացի, որն այս պահին մեզ լսում է, ասում է, իսկ ես իմ կյանքում, իմ կենսամակարդակում որևէ փոփոխություն չեմ զգացել։ Գիտեք, մշտապես լրատվ միջոցները արձարծում են այն խնդիրը, որ հրապարակային ծրագրեր, եթե մենք ամփոփենք ու 4-րդն այս տարի իրականացվեց եւ ավարտին մոտեցավ, մշտապես լրատվամիջոցները արձարծում են այն խնդիրը, թե ինչպես են ընտրվում առաջնայնությունները ու ինչ սկզբունքով է այդ ծրագրերի մեջ ընդգրկվում, այն ինչ սկզբունքով, ինչ մոդելով են այդ կառույցները կամ այն ոլորտները, որտենց ֆինանսական աջակցություն է հատկացվում, ինչպես է ընտրվում ու եթե հաջորդ տարի շարունակական լինի, ինչ ունենք անելու դեռ։ Արդեն ծրագրի անունն ինքնաբերաբար խոսում է այն մասին, որ ընտրվում է առաջնային լուծում, հրատապ լուծում պահանջող խնդիրներ։ Ես հասկանում եմ, որ Շիրակի մարզում կան շատ խնդիրներ, որոնք առաջնային լուծում են պահանջում, բայց ընտրվում են մարզի այն համայնքների այն խնդիրները, որոնք իսկապես այդ պահին շատ կարևոր են այդ խնդիրների լուծումը ու հրատապ է, անհետաձգելի է, գոնե տվյալ միջոցների հաշվին հնարավոր կլինի լուծել, այսինքն ճանապարհների վերանորոգում, առողջապահական հաստատությունների, կրթական հաստատությունների նորոգում, ես չգիտեմ, ընդհանուր առմամբ կոնկրետ միայն 4 ծրագրերով 9 համայնքներում 152 բազմաբնակարան բնակելի շենքերի տանիքներ են նորոգվել, որոնց մասին կոնկրետ լրատվամիջոցները բազմից են դիմել, թե տարածքային մարմին, թե տեղական ինքնակառավարման մարմիններին, դա արդեն ինքնաբերաբար հասկանալի է, որ առաջնային լուծում պահանջող խնդիրների մասին է, եւ 5 միլիարդ օբյեկտները, այդ կառույցները, ոլորտները առանձնացվում են մարզպետարանի կողմից, թե համայնքի ղեկավարները, համայնքի ավագանին ձեզ ներկայացնում է կոնկրետ համայնքում առկա խնդիրը, եւ դուք այստեղ նայում եք արդեն արդյոք հնարավոր է լինում են հանդիպումներ մարզի համայնքներում բոլոր, այսինքն յուրաքանչյուր համայնք մարզային կառույցի ներկայացուցիչները եղել են, գրվել է, գրանցվել է բոլոր խնդիրները, այնուհետև քննարկումներ են եղել, այսինքն շարքային բնակիչը, գյուղի բնակիչն իր հոգս հնարավորություն ունեցել է ներկայացնելու մարզային կառույցի ներկայացուցիչներին, մասնագետներին կազմված հանձնաժողովին, աշխատանքային խմբին, որը ուսումնասիրել է տեղում, ոչ թե բերել է միայն համայնքապետը, գուցե եւ այդտեղ սուբյեկտիվ մոտեցումներ, մենք տեսել ենք անձամբ, տեսել է մարզպետը, տեսել աշխատանքային խումբը, մասնագիտական խումբը, հետո համայնքապետը
գյուղի բնակիչ եւ ամբողջական քննարկում եղել է նաեւ մարզպետարանում համայնքապետերի եւ մասնագիտական աշխատանքային խմբի քննարկումից հետո որոշվել են բնականաբար այդտեղ նաեւ եղել են կարծում եք օբյեկտիվ է ընտրությունը չեմ կարծում վստահ եմ որ օբյեկտիվ է եղել ընտրությունը ես օրինակ հիմա ուզում եմ պարզապես հիշել որոշակի խնդիրներ որոնք եղել են նախորդ մարզպետների օրոք այսինքն այդ խնդիրները տարեց տարի եկել են եւ ոչ այժմ լուծում չեն ստացել չգիտեմ օրինակ դրանից մեկը վարթակարի դպրոցը բավական չարչարքված հարցեր ես հիշում եմ որ Մարզպետ Աշոտ Գիզիրյանը նույնիսկ խոստացել էր, որ այդ խնդիրը լուծում կստանա, ինչու՞ չկա լուծում։ Պարզապես խնդիրներից մեկը հիշեցի այս բանը։ Չէ, այս բանը միայն այդ խնդիրը չէ, մենք ունենք վարթակարի դպրոցը, ունենք կիսատ մնացած Արեգնադեմի դպրոցը, որոնք կառուցման խնդիր կան։ Այդ խնդիրները յուրաքանչյուր տարի ներկայացվում են պատկան մարմիններին, այսինքն այն ինչ կախված է տարածքային կառավարման մարմնից, ամեն ինչ արվում է եւ կարծում եմ 2014-ին մեր հետագա լուծման խնդիրների մեջ այդ ծրագրերը ընդգրկված են եւ հնարավորությունների սահմաններում անպայման կլուծվեն։ Ինչքան չափաբաժին ունի ընտրության հարցում, երբ ֆինանսավորումը իրականացվում է սոցներդրումների հիմնադրամի կողմից։ Ինչքան է այստեղ մարզպետարանի շահագրգռվածությունը, ներկայացման կարգը, թե այս դեպքում ձեր գերատեսչությունը ոչ մի իրավասություն չունի։ Ոչ թե խոսքն իրավասության մասին է, այսինքն ներկայացնելու խնդիր կա, որն ամբողջապես բաժին է հասնում Շիրակի մարզպետարանին եւ սոցներդրումների հիմնադրամի միջոցով, դուք գիտեք, բազմաթիվ աշխատանքներ մարզում կատարվել են, հատկապես կոնկրետ վերջին 1-2 տարիներին, գիտեք, նախադպրոցական հաստատությունների մասով է կատարվել։ Մարալիկում ՀԱԿ-ի շինարարությունը իրականացվեց։ Մարալիկում էլ է իրականացվել եւ հիմա մի քանի օրից կբաշխվեն բնակարանները վթարային շենքի բնակիչներին։ Անօթևանի կարգավիճակ ունեցող եւ դրանից ցած պեմզաշենում վերջերս հանձնվեց նախադպրոցական մանկապարտեզի շենքը նոր սոցիալական ներդրումների հիմնադրամի միջոցով մի քանի մանկապարտեզներ այդպես կառուցվեց այսինքն այն համայնքներում որտեղ կան առաջնային լուծում պահանջող խնդիրներ եւ պետք է լուծվեն աշխատում են ընդգրկել տարբեր ծրագրեր կոնկրետ եթե խոսում ենք սոցներդրումների հիմնադրամի միջոցներով մարզպետարանն աշխատում է նաեւ այդ ծրագրերով Խոսենք նաև համագործակցության մասին, գերատեսչությունների տարածքային եւ տեղական ինքնակառավարման մարմինների միջև, ինչպես է այդ համագործակցությունը տեղի ունեցնում եւ արդյոք այս դեպքում որպես կառույց տարածքային կառավարման մարմինը մարզպետարանը խոչընդոտող օղակչի հանդիսանում թիմի եւ կառավարության միջև։ Ճիշտ հակառակը կարծում եմ հենց կապող օղակն է հանդիսանում։ Դե հակառակի ես ինքս բնականաբար պետք է ասեմ այն մասը, երբ օղակները շատ են, խնդիրները ուշ են տեղ հասնում։ Կարծում եմ դա համամարտկային փորձն է ցույց տալիս։ Ես գուցե մի փոքր ցես այդ համաձայնեմ, մի փոքր ոչ, որովհետև կոնկրետ եթե Գյումրու քաղաքապետարանի համար գուցե եւ խնդիր չի լինի կառավարություն միանգամից ինչ-որ հարց, կամ փոքր համայնքներ, որոնք պետք է անգամ ներկայացնելու խնդիր ունեն, այդ մարզպետարանի միջոցով իրենք կարողանում են այդ խնդիրը բարձրացնել ու ճիշտ հակառակ այդ համագործակցությունը բավական լավ է ստացվում համայնքներ մարզպետարան կառավարություն հարցը պատահական չէ միգուցե այսօր հատկապես քաղաքային համայնքների ղեկավարը այսինքն քաղաքապետերը բավականին սերտորեն համագործակցում են ներկայիս մարզպետի հետ բայց մենք եկեք չմոռանանք անցյալը նախկինում փորձ ունենք երբ քաղաքապետն ու մարզպետը նրանց ջերերը մեկ առով չէր Ոսում խոսքը Վարդան Ղուկասյանի եւ Լիդա Նանյանի մասին է եւ տուժում էր քաղաքի բնակիչը։ Փարքաստո հիմա համագործակցված աշխատանքը ինքն է դեպի։ Սկանդերի փոփոխությունից ին մեխանիզմը չի վերադառնա։ Չեմ կարծում։ Բնականաբար արդեն ժամանակն անցել է 1-2 օրվա ոչ քաղաքապետն է, ոչ մարզպետն է այդ խնդիրը չի առաջացել, բազմաթիվ խնդիրներ են հարթվել համատեղ աշխատանքի արդյունքում, սկսած կոնկրետ հիշում եք տարի սկզբին մեր ասֆալտապատման խնդիրները, որոնք լուրջ ներդրումներ եղան եւ մարզպետարան եւ քաղաքապետարանի կողմից համագործակցված աշխատանքի արդյունքում մենք կարողացանք այդ խնդիրը շատ արագ ժամանակահատվածում հաղթահարել։ Համագործակցությունը իրականացվում է եւ ակներեւե բոլոր ոլորտներում քաղաքային եւ մարզային իշխանությունների փորձում ենք ամեն կերպ համագործակցել։ Փորձում ենք ու կարծում եմ, մինչև այժմ ես չեմ հիշում որևէ ակնառու խնդիր, քննարկումներ, շահագրգիռ քննարկումներ եւ բանավեճեր, դա ինձ համար ընդունելի աշխատանքն է։ Բայց որ խնդիրներ, որևէ խնդիր չկա ցանկացած կառույցի, թե փոքր, սկսած փոքր գյուղական համայնքից մինչև ամենամեծ քաղաքային համայնքը։ Լավ, եթե կարելի է ասել գործադիր մարմինների համաբաշխման եւ ոլորտների իրականացման հարցում որոշակիորեն պարզ է ինձ դառնում գործողությունների մեխանիզմը, ինչպիսին է այս դեպքում համագործակցությունը այն անձանց հետ, ովքեր գտնվում են օրենսդիր դաշտում, այսինքն Շիրակի մարզի պատգամավորների հետ։ Արդյոք նրանք որևէ դերակատարություն ունեն այն խնդիրների լուծման հարցում, որը բարձրացվում է պետական մակարդակով, ու արդյոք համագործակցություն կա նաև այս դեպքում։
մեր մասով համագործակցություն կա, ես գիտեմ, յուրաքանչյուր օրենսդիր մարմնի ներկայացուցիչ Իրաքի մարզից ընդգրկված, ինչքանով է ինքը մասնակցում, չեմ ուզում կնահատել իրենց աշխատանքը, բայց բազմաթիվ հարցերի քննարկումների ժամանակ եղել են նաև հանդիպումներ ազգային ժողովի պատգամավորների հետ, Իրաքի մարզը ներկայացնող, և կարծում եմ նրանց հետ համագործակցությունը իր արդյունքը չի կարող չտալ, ես չգիտեմ, որքանով է ակնառու, ոնց կարելի է կնահատել, բայց բազմաթիվ խնդիրների քննարկումների ժամանակ նաև նրանք են մասնակցել Շիրակի մարզպետարանում քննարկումներին։ Քննարկումը մեկ հարց է, այսօք այդ քննարկված խնդիրները հետագայում բարձրացվում են արդեն, կարծում եմ, եթե մենք խոսում ենք դաշտում եւ լուծում ստանում եմ, գոնե մեկ խնդիր կարող եք այս պահին ասել, որ բարձրացվել է եւ այդ մակարդակում որոշակիորեն լուծում է ստացել։ Չեմ կարող այս պահին ցիտել որևէ խնդրի լուծում եւ այլն իրենց բարձրացած, բայց ամեն պարագայում համագործակցությունը կա, քննարկումներ լինում են։ Լավ, եւ բնականաբար ամփոփելով 2013 թվականը, վստահ եմ, որ դուք եք գիտեք ոլորտներ, որտեղ խնդիրները կան եւ ոչ 2013-ին, ոչ 14-ին լուծում չեն ստանա, որովհետեւ, ասենք, այդ խնդիրները ոչ մի կապ չունեն Շիրակի մարզպետարանի հետ։ Բնականաբար բազմաթիվ խնդիրներ կան, որևէ ոլորտ չկա, որտեղ խնդիրներ չլինեն, չհաղթարված խնդիրներ, այսինքն չլուծված տարիներ շարունակ։ Դրանք առաջնային լուծում պահանջող ծրագրերում բազմաց ընդգրկվել են, կոնկրետ Շիրակի մարզպետարանում, Շիրակի մարզպետի նախանշած աշխատանքների մեջ կան, այսինքն այն աշխատանքները, որոնք կարևորում է, որ լուծվի Շիրակի մարզպետը, բազմեցս տարբեր հարցազրույցների տարատեսակ հանդիպումների ժամանակ մարզպետը բարձրաձայնել այս մասին, խոսքը կոնկրետ, կարծում եմ, ավելի կարևոր առաջնայիններից մեկը գործազրկության խնդրի հաղթահարումն է։ Վթարային շենքերում մենք 88 վթարային շենքեր ունենք, որոնք բնակեցված են, այդ խնդիրների լուծումն է, կամ բազմաթիվ չլուծված խնդիրներ տարբեր բնակավարներում, թե գյուղատնտեսությունում, տեխնիկա սարքավորումների թարմացման, այդ մասը կարող եմ ասել, որ աշխատանքներ իրականացվում են, բոլոր ոլորտներում աշխատանք կա իրականացվում։ Մենք արդեն հասցրեցինք խոսել հրատապային առաջնային ծրագրերի մասին, հաջորդ տարի ինչ է նախատեսվում ընդգրկել այս ծրագրով և Շիրակցին ինչի հույս կունենա, ինչ կվերանորոգվի, ինչ կփոխվի։ Ճիշտ ասած, 5-րդ ծրագրի մասին դեռ կառավարության որոշումը չկա, դրա համար ես որևէ բան չեմ շտապում։ Բայց կան նախանշված, որոնք առաջնայինների ցանկում են։ Ես մի քանիսը նշեցի, Արեգնատեմի դպրոցն է, Վարդակարի դպրոցն է, մենք Առափի սողանքային գոտու ուսումնասիրության լուծման, մի քանի ընտանիքների խնդիր լուծվել է արդեն բնակարանների ձեռքբերման, դուք ինքներդ տեղյակ եք, բայց այդ խնդրի լուծումն է, վթարային շենքերն են, կան նորից բազմաբնակարան շենքեր, որոնց կտուրները մենք դեռ չենք հասցրել վերանորոգել, այսինքն խնդիրներ շատ կան, միայն մնում է գումարները լինեն։ Լավ, եւ թերևս եզրափակելով մեր հաղորդումը, վերջում կուզենայի հասկանալ, թե կառուցվածքային այն փոփոխությունները, որոնք գարնան ամիսներին, ամռան ամիսներին արծացվում էին, որ տեղի են ունենալու մարզպետարանում, կադրային ջարդ եւ այլն, ամփոփելով տարին ինչ ունեցանք, ոլորտներում շատ փոփոխություններ եղան, թե ոչ, բայց գոնե լրատվամիջոցներից այդ լուրերը չհասան ու չհավաստեցին, բայց հիմա կարծես թե երկրորդ ալիքն է բարձրանում, որ 2014-ին է լինելու մասսայական կրճատում։ Կարծում եմ, չի լինելու որևէ մասսայական կրճատում, դուք ինքներդ տեսաք, որ որևէ կրճատում չեղավ, ոչ թե մասսայական չեղավ, այլ ընդհանրապես չեղավ, աշխատանքի ուղենիշը վերցված էր, աշխատանքը շարունակվում է, հոգատար վերաբերմունք կա, աշխատող մարդու գնահատական կա այստեղ, կարծում եմ, չի է լինելու որևէ ցանկացած կադրային փոփոխություն, այսինքն սա դինամիկ process է, հնարավոր է մի քանի կադրային փոփոխություններ լինեն, ես չգիտեմ, դա ապագան ցույց կտա, բայց որ Ձեր ասած այդ կադրային ճարտի մասին ոչ խոսք եղել է, ոչ էլ կա, դա վստահորեն եմ ասում։ Շնորհակալություն հարցերին հանգամանալիս պատասխանելու համար, շնորհակալություն որ այսօր մեր տաղավարում եք։ Ես հիշեցնեմ, որ տաղավարում իմ զրուցակիցը Շիրակի մարզպետի օգնական Արաքսե Կիրակոսյանն էր։ Դա ինձ իրականումի 2013 թվականի վերջին հաղորդումն է եւ իմի վերելով այս տարին եւ կատարված աշխատանքները հուսանք, որ 2014-ը առավել արգասաբեր կլինի ու այն ծրագրերը, որոնք միտված են կյանքի կոչվելու, կիրականանան ու մենք այդ ամենի ականատեսը կլինենք։ Սա իրականում ծրագիրն է, իրականությունը դեռ բացահայտելու ենք 2014-ին։